Խնդիրները, որոնք ձևակերպված են բյուջեի ֆինանսավորման ներքո, բնականաբար բավարար չի։ Դրա համար մենք ճանկել ենք գործադրում նաև միջազգային կազմակերպություններից դոնորական աջակցություն ստանալու համար։ Ասեմ, որ մենք ակնկալում ենք ծրագրերի թիվը դոնորական աջակցության հասնել մինչև 40-ին, այդ թվում նպատակային ուղղվածության, սկսած հատուկ պահպանվող տարածքների տնտեսական ներուժը ուժեղացնելուց, մաքուր բնապահպանական տեսակետից նախընտրել տնտեսական ներուժի մասնախոսքը, ինչպիսին էկոտուրիզմն է և դրան համարժեք ծառայությունների կազմակերպումը, ինչը օգտակար է նաև այս տարածքների համար լրացուցիչ եկամուտներ հայթայթելու և միայն պետական բյուջեի վրա չծանրանալու առումով։ Երկրորդ հիմնական նախաձեռնությունը դա եղած հարստությունների ճիշտ օգտագործումն է, ինչպիսին օրինակ նույն բնության հուշարձաններն են, օրինակ նույն քարերի սիմֆոնիան, հա։ Մենք քարերի սիմֆոնիայի մասով նախատեսում ենք եւ արդեն համաձայնությունը 2 օր առաջ ձեռք բերեցինք բնության հիմնադրամի միջոցով, Կովկասի բնության հիմնադրամի միջոցով, որ կնախատեսենք գումար բնության հուշարձանի տարածքը քարտեզագրելու, անձնագրավորելու, պահպանման գոտի առանձնացնելու, դրա կառավարման արդյունավետությունը մեծացնելու նպատակով, ինչը լրացուցիչ եկամուտ կապահովի սկզբնական շրջանում կառավարողին, հետագայում նաև համայնքին։ Եվ մի կարևոր նախաձեռնություն ենք ուզում իրականացնել, դա մասնավորի ներգրավումն է բնապահպանական խնդիրների լուծմանը, թե որպես բիզնես և թե նաև որպես սոցիալական ծրագիր։ Որպես բիզնես մեր նպատակն է ներգրավել իրենց այնպիսի կարևոր տարածքներում, ինչպիսին օրինակ զիկատար պահպանվող տարածքն է, որտեղ կա ենթակառուցվածքների ձևավորման անհրաժեշտություն, բայց չկա այդքան մեծ պետական միջոցներ։ Այստեղ մենք կարող ենք քննարկել կառավարումը հանձնելու դիմաց որոշակի ժամկետով մասնավորին ներգրավել այս բիզնես պրոյեկտում, որպես հանգստի գոտի կազմակերպելը, բնականաբար բնապահպանական չափանիշներին համապատասխան։ Իսկ արդեն պետությունը կստանձնի կամ բնապահպանության նախարարությունը կունենա ընդամենը հսկողական լիազորություն, որպեսզի չավիրվի ամբողջ այդ հատվածը, մի կողմից, մյուս կողմից հակառակ արդյունակրենք բարելավումներ։ Մյուս կարևոր ուղղությունը դա տարածաշրջանային ծրագրերի իրականացումն է, ինչպիսին Վրաստանի և Իրանի հետ, որը էականորեն փոխի նաև շրջակա միջավայրի տվյալ դեպքում բնապահպանության բուսական և կենտանական աշխարհի մասով մեր պատկերացումները առհասարակ շրջակա միջավայրի վերաբերյալ։ Մենք ուզում ենք հասնել այն բանի, երբ որ տուրիստը օրինակ գալիս է Վրաստան, կարողանա ազատորեն նույն սխեմայով գալ Հայաստան, ծանոթանա, ծախսեց գումարները, դուրս գա նույնիսկ Պարսկաստան, պտտվի, հետ գա նույն ձևով հանգիստ գնա, բայց նաև ունենա թե իր համար նախընտրելի հանգստյան միջավայր և թե նաև մեր բնությունը ստեղծի անհրաժեշտ արժեք։ Կան շատ ծրագրեր բոլոր ուղղություններով և մի օր էլ երևի կհրավիրենք ձեզ բոլորիդ, որպեսզի հենց բնության գրկում այդ ծրագրերը մանրամաս քննարկելու։ Պարոն Մինասյան, վարչապետը հանձնարարել է, հա, մեր գետերի, ջրավազանների վրա այդ կառուցվող հեքերի շահագործման մասով ուսումնասիրություններ տանել, հաշվառելով այն, որ հիմնական մոլիգախներին են պատկանում, հա, հեքերը գիտենք, հնարավոր է որոշ հեքերի մասով շահագործման, ասենք, դադարեցումներ լինեն կամ սահմանափակումներ, ինչ որ, չգիտեմ, սենսացիոն բացահայտումներ սպասենք, այս մեր գլխավոր նպատակը, ինչպես որ ձևակերպված է հանձնարարականի մեջ, դա գետերի հզորության, արդյունավետության ճշգրիտ ներկայացումն է և նաև բնապահպանական տեսակետից ավերյումների դեմ նառնելը։ Անկախ նրանից ում է պատկանում հեքը, եթե տվյալ հեքը չի բավարարում բնապահպանական ստանդարտներին, մենք ներկայացնելու ենք միջնորդությունը կիրառելու համապատասխան պատժամիջոցներ։ Պատժամիջոցները բնականաբար դա ջրօգտագործման թույլտվության չեղարկումն է կամ նոր պայմանների առաջադրումն է, որպեսզի վնաս չտանք մի կողմից, մյուս կողմից էլ, որպեսզի պոտենցիալը գետային և առհասարակ ջրերի, ջրային ռեսուրսների մասով լինի արդյունավետ և օպտիմալ, այլ ոչ թե ամեն գնով հյուծենք ջուրը
հյուսենք այս կենսա ռեսուրսը արդյունքում չունենալով ոչինչ։ Առաջին ուսումնասիրությունները իրենց շրջափուլի մեջ են, հիմա իրականացվում են ստուգումներ մի քանի այլ ուղություններով, այդվում նաև Շակի ջրվեժի մասով, մենք էստեղ էլ ունենք շատ լուրջ խնդիր, ունենք ստուգումներ բացված ձկնաբուծական միջտնտեսություններում և առհասարակ խորքային հորերի մասով ջրերի, հատկապես ընդերքի ջրերի անարդյունավետ օգտագործումը բացառելու։ Այսինքն բացի թող վիճակը ըլ ոլորտում կարող արձանագրենք։ Ոչ, այդպես չեն կարող արձանագրել, բայց հիմա խնդիրը մենք ձևակերպում ենք հետևյալ կերպ, որ պետք է ուժեղացնել այս ուղղությունները։ Ես բացարձակ չեմ գնահատում, որ բացի թող վիճակ է ըլ հակառակ։ Պատիժներ կլինեն, հա, այդպես է հավատացած։ Այո, եւ մենք արտարության կողմնակից ենք, ինչպես որ ընդհանեն օրեր առաջ նույն Հանրապետության նախագահի և վարչապետի այցի ժամանակ գործարարը դիմել էր, մեր կողմից կատարվեց ուսումնասիրություն, լրացուցիչ և մենք պարզեցինք, ոչ իրավաչափ մեխանիզմ է կիրառվել սուբյեկտի նկատմամբ 610 միլիոն դրամի, որն էլ վերացրեցինք։ Ուզում եմ ասել, որ չկա որևէ անձ, որը կարող է կամ հնարավորություն ունի իր դիրքով հասարակության մեջ, տնտեսության մեջ ազդի այդ որոշումների կայացման վրա, գոնե մեր մասով եւ այն հանրահանրականների շրջանակում, որ մենք ստանում ենք վարչապետից եւ նախագահից։